Զորի, ինչի ես եկել, քեզ չասեցի, որ գազ դուռը չեմ բացելու։ Բայց բացացիր, չա։ Ի, ուզում ես պապաս գալ բացեր, ինչի ես այս ժամին եկել։ Մարիամ, ես ուզում եմ խոսանք, ենքան բանը կատարվում, ենքան բանկա խոսալու, ես չգիտեմ ինչ անեմ, ես ուզում եմ խոսանք ու հետ, Մարիամ։ Ես քեզ հետ ոչ մի բան չունեմ խոսելու, պարզա։ Մի խափի, Մարիամ, ես գիտեմ, որ դու տես չես մտածում։ Զորի, դու սրանից հետո չես իմանա, թե ես ընդհանրապես ինչ եմ մտածում, որովհետև ես քեզ էլ ինձ այդքան մոտ չեմ թողնելու։ Ահա, հասկանում եմ, Մարիամ, դու ճիշտ ես անում, ինձ հասնում, բայց դու կարաս ինձ առանց հեռու մնաս, որովհետև դու ուժեղ ես, դու խելացի ես, Մարիամ, բայց հասկանում ես, ես չեմ կարա քեզ առանց հեռու մնալ, Մարիամ։ Խաղդ վերջացել է, Զորի, կարաս էլ չշարունակես։ Մարիամ, խր դու ոնց չես հասկանում, ես երդվում եմ, հետո իրոք ամեն ինչ փոխվել է, Մարիամ։ Փոխվել է, հա, ինձ մոտ էլ է փոխվել ու այնքան է փոխվել, որ ես չեմ ուզում քեզ ընդհանրապես տեսնեմ կամ խոսեմ քեզ հետ։ Դու իմացել ես, չէ՞, ինչ եղել մի տարի առաջ։ Ինչը։ Մաքսը, Ռոբը, Իզան, իմացել ես, չէ՞, իսկ ես այսօր եմ իմացել, հասկանում ես, Մարիամ, ես այսօր եմ իմացել այդ ամասումները ինչ են արել։ Սորի, ես իսկապես ցավում եմ Իզայի համար։ Չնայած, եթե քեզ թվում է, որ դու Մաքսից կամ Ռոբից ավելի լավն ես, սխալվում ես, դու իրանցից ոչ մի բանով ավելի լավը չես։ Մարիամիկ, դուռնա, ինչ-որ մեկը եկա։ Չէ, մամ, ոչ մեկը չկար։ Հիմա ով ասենց բան արել, հը՞։ Էլի Թորոս նա եղել։ Չէ, պապ, Թորոսը կապ չունի։ Բա ով արել։ Ինչի ես անընդհատ պրոբլեմների մեջ, Ռոբ, ինչի ես անընդհատ կռիվների մեջ, հետ ում ես հետքան վատություն անում, որ քեզ ես վիճակին են ասցրել։ Պապ, ես իմ համար հանգիստ տուն էի գալիս, ես մեղավոր չէ։ Դուք ու համար ուղղակի հանգիստ տուն էիր գալիս, հարցակվեցին, սկսեցին խփել, հա։ Հա, մամա, հենց է տենց։ Ու դու ոչ մի բան չես արել։ Չէ, պապ, ոչ մի բան չեմ արել։ Ռոբերտ, մենք էլ մի ամի չենք, լսի, բացատրի ինչ ա քո կյանքում կատարվում, որ մենք կարողանանք քեզ օգնել։ Կարող էլի Արտոյի մոտ ես գնացել։ Ճիշտ նա Արտոն կապ ունի։ Բայց դե զզվծրիկ էլի, ասում եմ, չէ, ոչ մեկի մոտ չեմ եղել, իմ տարիքի տղու հետ կռիվ եմ արել, այդքան բան, մարդ ոչ մի տեղ չի կարում հանգիստ լինի, մարդ։ Դե ինքն է դժգոհում։ Լավ, կարևորը, որ Արտոյի հետ կապ չունի ու այն անունը ինչ էր։ Թորոս։ Թորոսի հետ կապ չունի։ Հա, ուղղակի նոր պրոբլեմի մեջ չլինի։ Ռոբը հանգիստ տեղը նստողը չի, ես դրանից եմ վախենում։ Աննա, Լիլին էլ չզանգեց։ Այն որ պատմեցի է, այն որ Արտոն եկավ է, դրանից հետո էլ չի զանգել։ Կամ Արտոն սուտ բաներ ա պատմել իմ մասին, վախեցրել ա, կամ էլ ավելի ուժեղ ա հսկում, չգիտեմ։
Կամ էլ երկուսը միասին։ Չգիտեմ, բայց չէի ուզենա, որ Լիլիին Արտոն վնասեր, անհանգստացներ, կամ չգիտեմ, մի խոսքով չեմ ուզում, որ Լիլին տուժի։ Ես այն գլխից դեմ էի, որ գնաս։ Գնացիր, օգնելու փոխարեն ամեն ինչ ավելի բարդացրեցիր։ Դա Աստված Լիլին ամեն ինչ հիշի։ Աստված իրանց հետ։ Այսպես հարմարա։ Ալավա, ապրես։ Դե քնի, եթե ինչ-որ բան պետք լինի, կկանչես։ Սպասի, Սոնա։ Մա դու չես պարկում։ Ես հյուրասենյակում կքնեմ։ Ինչի։ Սոնա։ Վերաբերմունքը փոխել է մեր ամուսնության ու հարաբերությունների նկատմամբ։ Ու եթե դա քո համար ժամանակավոր էր, իմ համար ճակատագրական էր։ Ինքը բացարձակ էական չի իմ կյանքում։ Ու դու շատ լավ գիտես այդ ամենի մասին։ Շատ լավ գիտեմ։ Գիտեմ, ուր էիր, ինչ էիր անում։ Հա, ու ինձ ասել էին, որ դու որոշել ես էլ հետ չգաս։ Քեզ տենց լավը, հարմարա։ Դե ես էլ որոշեցի, որ պետք է համակերպվեմ, ընդունեմ ամեն ինչ։ Հիմա էլ ես ասում, որ ամեն ինչ ուրիշ ձև կլինի, հա՞։ Ինչ անեմ, որ դու ինձ վստահես։ Իսկ ես չեմ ուզում քեզ վստահեմ։ Ես ուզում եմ վստահեմ մենակ ինձ ու իմ որոշումներին։ Սոն, ես ես օրերի ընթացքում կապացուցեմ, որ մենք կարանք երջանիկ լինենք։ Ես համոզված եմ, որ դու քո որոշումը կփոխես։ Բարի գիշեր, Աշոտ։ Բարի գիշեր։ Լիլին տեսակ։ Դա ոնուրը։ Մաքսը զանգեց, հեռախոսով խոսում է սենյակում։ Պաստորն արդեն ամեն ինչ պատմում է։ Ինչ ինչ է եղել։ Լիլին լավ չի։ Չէ, Լիլին լավ է, հարցնել հենց հետա։ Այդ մարդը լավ է, բայց իրան շատ վատ պայմաններում են պահում ընդեղ։ Ո՞նց է,
Պարտոնացում էր ընկերոջից կլինիկան ա, լավ կլինիկա ա։ Հա, բայց ինչ որ 4 պատերի մեջ եմ պահում, մութ, խոնավ։ Իբր որ սովոր է այդ ամեն ինչի։ Համ ասում եմ, համ ես պահին ուզում եմ գնամ ու այդ կնոջը ընդեից հանեմ։ Վայ արդո։ Ես ինչ, այս ինչ անում է տղեն։ Վայ արդո։ Մաքսն էլ գնաց այդ ամեն ինչը տեսավ, ուզում էր մորը ընդեից հանի։ Եվ ոնց Տիտանի հիվանդանոցից ով կթողնի։ Հա, հարցն էլ է դա։ Հիմա որոշել է օրը հետ խոսա համոզի, որ գոնե տեղափոխեն նորմալ պալատ։ Լավ, ես էլ կխոսեմ արդոյի հետ։ Անպայման, չէ, ես ինչ է կատարվում է տղի հետ։ Լավ, Մաքս։ Սեկել ես լիով։ Պատմեց Մաքսը։ Հա։ Լավ, մի նեղ բիտղաճը, մի բան կանենք։ Ես հորդ հետ կխոսեմ անպայման վաղը։ Ես պատճառն եմ էլ ուզում հասկանամ պապի։ Պատճառն եմ ուզում հասկանամ մաման ինչով ա խանգարում պապային, հմ։ Դե պապատ ինքը չի ասում, որ ուղակի ուզում ա բուժումը հիվանդանոցում ստանա։ Ես տղեն միշտ ասենց մի ամիտ։ Լևոն, երկու տարի ա Լիլին տանն ա ու իրան շատ լավ ազգում ու վիճակն էլ կայուն ա։ Հիմա ինչի համար ա ուղարկում հիվանդանոց։ Եթե պետք լիներ, երկու տարի առաջ պապան կտաներ։ Եթե պատճառը իմանանք մաման ինչով ա խանգարում, կամ ինչի ա պապան ուզում մամային հասարակությունից առանձնացնի, այդ ժամանակ պապի, մենք կարանք մամային օգնենք։ Լավ, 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 հանգիստ, մի բան կանենք, եսպես չենք թողնի։ Ես անձամբ կխոսեմ հետը, վաղ։ Կեսնցիլ ա նեղված, չի լսի։ Ստիպված կլինի լսել։ Քեզանից ինչ ա նեղացել։ Հա, ասում այպր, ես Մաքսին ու Դավիթին լարում եմ իրա դեմ։ Ոնց, քեզ ա տենց բան ասել։ Ո՞նց կարա քեզ տես բան ասի, սախարնել ա իրար այդ մարդը։ Ալավ, հանգստացի, մարդա մի բան ասեց, ինչ ոգևորվեցիր։ Չեմ կարում անի, չեմ կարում հասկանամ, այս վերջերս պապան շատ խառն ա, ինչ որ մի բանից վախենում ա, բայց ինչից, հա, ինչից։ Մաքս, կարողա շատ ուշ կա, խնդրում եմ էլի հետաձգի։ Սրան էլ պապայ ասում, հա Լիզա։ Սի մեր կյանքը քեզ ընդհանրապես չի վերաբերում։ Ինչ ես եկել, հա, ինչ ես եկել, ընդհանրապես այս տան ճանապարհը մոռացի, այլևս չգաս։ Ես քեզ ասում եմ, որ Լիզային նենց արա չգայել է տաղամաս, ինձանից հեռու պահեք Լիզային։ Չի վախենում ես, որ քեզ ես վիճակում տեսնի։ Այդ քեզ չի վերաբերում։ Ինչ ես եկել լսի։ Ես թույլ չեմ տա, որ Լիզան քեզ գտնի։ Այնպես որ գնա։ Գնա, Վահակ։ Իսկ եթե շատ ես անհանգստանում, որ Լիզան քեզ այս վիճակում կտեսնի, ուրեմն չգիտեմ, ասենք տեղափոխվի այդտեղից։ Լսի, Մարի Արսենովնա, ես նման հնարավորություններ չունեմ ոչ էլ Արտո Մաքսիմիչի կալիբրի սիրուհի, որ ինձ այդպես բաներով կարողանա ապահովել։ Ամուսնացել էիր դու, չէ՞, կարող էր կյանքդ փոխել։ Բայց չարիցիր, չուզեցիր։ Հիմա ինչ ես եկել մուննատ գալիս։ Էդ ում վրա ես դու ստեղ մուննատ գալիս։ Հաճախ ես պատկերացրել մեր հանդիպումը։ Ճարդ լավ է փորձել ես։ Լավ, հանգիստ կարա շունչ քաշես, ես գնում եմ։ Բայց իմացի, Լիզան, եթե մի անգամ էլ եկավ իմ տուն, լացելով հետ ա գալու։ Վերածես դժողքի ոնց որ իմ կյանքը արեցիր, թույլ չեմ տա բացառվում։
Ավել լավ է ես իմ սենյակ գնամ։ Սպասիր։ Որտեղ էիր։ Ծանոթի տանը։ Ինչ ծանոթ։ Դու չգիտես իրան։ Որ թաղամ ասում։ Այստեղից շատ հեռու։ Ինչի համար։ Ուղակի գնացել էի շնորհակալություն հայտնելու օգնության համար։ Ինչ օգնություն։ Այն օրը երբ տուն չէի եկել, մամ, ինձ փողոցում վատ զգացի։ Ուշքս գնաց ու մի կին ինձ տարավ իր տուն, օգնեց։ Սվետա անունը, միայնակ տղա է մեծացնում, շատ բարի ու անվախ կին է, գիտես։ Անվախ։ Անվախ, մամ։ Չի վախենում օգնել դիմացինին։ Չի վախենում, ասենք, անծանոթ արտաքինով աղջիկը իր տուն տանել, տակացնել, կերակրել, օգնել։ Չի վախենում։ Իսկ ինչի՞ չէ իր ասում ինձ։ Ես ինքս կգնայի, շնորհակալություն կհայտնեի։ Որովհետև դա իմ պարտքն էր, ոչ թե քո։ Լիզա, ես ուզում եմ հասկանալ, ինչի՞ ես ինձ ու քեզ իրարից բաժանում։ Մենք իրարից անկախ չենք։ Իսկապես։ Հա, իսկապես։ Որովհետև ես ու դու պիտի միասին լինենք, Լիզա, որովհետև դա հիմա շատ կարևոր է։ Իսկապես։ Ես չեմ կարող քեզ հետ լինել, գիտես, բա։ Չեմ կարող։ Չեմ կարող, քանի դեռ դա չգիտեմ էլ ո՞նց անվանեմ, քո կողքինը։ Չեմ կարող, ասում եմ, պարզ, հստակ ու առանց սևերի, չեմ կարող։ Ես Արտոյից բաժանվել եմ ու դա ես քեզ ասում եմ, պարզ, հստակ ու առանց ձևերի։ Մի վարկյան, ու այդ երբ հասցրեցիր։ Քիչ առաջ։ Հաստատ, մամա։ Ինչ ունեմ ես քեզ խաբելու։ Հա, ու այդ ո՞նց է ստացվել։ Նկատի ունեմ, ինչ-որ ժամկետ սահմանել եք այսօրվանից, հա։ Ինչ ժամկետ, Լիզա։ Դե այդպես է, չէ՞, դուք ինչ-որ ժամկետ եք սահմանում, ինչ-որ մի օր բաժանվում եք, հետո մի քանի օր հետո միանում եք, միշտ այդպես չի եղել։ Լիզա, ես չեմ ուզում, որ մենք հիմա հոգեվերլուծությամբ զբաղվենք։ Ես քեզ ասում եմ, որ բաժանվել եմ Արտոյից ու ես դա արել եմ քո հանգստության ու երջանկության համար, որովհետև քո հոգեկան հանգստությունն ու երջանկությունը շատ ավելի կարևոր են, քան քո երջանկությունը։ Դու ուզում ես ասել, որ երջանիկ էիր դրա հետ։ Լիզա, ես քեզ ասում եմ, ես որոշում եմ արդեն կայացրել ու ասել եմ դրա մասին Արտոյին։ Լիզա, քո երջանկությունն ինձ համար շատ ավելի կարևոր է ու դու հիմա հանգիստ կարող ես լինել։ Չէ, խնդրում եմ, մի վատ եմ։ Ես ուղղակի հիմա չեմ ուզում դու այնպես անես, որ ես ինձ մեղավոր զգամ, որ անունից դու հրաժարվում ես քո երջանկությունից կամ էլ չգիտեմ այդ ինչից։ Լսի, ինչ ես ուզում դու հիմա։ Այ հիմա ինչի՞ց ես դժգոհ։ Ուղղակի, մամա, ուզում եմ, որ դու անկեղծ լինես։ Անկեղծ լինես ու ասես, որ իրականում դու էլ երջանիկ չէիր այդ Արտոյի հետ, որ այդ Արտոն վաղուց էր քո կոկորդին, որ դու ինքդ ուզում էիր հարաբերություններիդ վերջ տալ։ Խնդրում եմ, գոնե հիմա բարձրաձայն ասա, այն ինչ երկուսս էլ մտածում ենք, խնդրում եմ, մամա։ Լիզա, հա, ես ինձ երբեք երջանիկ չեմ զգացել Արտոյի հետ, դու ճիշտ ես, հա, բայց ես ինձ հանգիստ եմ զգացել, հասկանում ես, պաշտպանված եմ զգացել, բայց դա հիմա որևէ նշանակություն չունի, որովհետև նույնիսկ ես ինձ համար ավելի նշանակություն չունեմ, քան դու։ Դու ես ամենակարևորը իմ կյանքում, հասկանում ես, ինչ եմ ասում, ու ես դա արել եմ հանուն քո երջանկության։ Լիզա, ես ուզում եմ, որ դու մեկն միշտ հասկանաս, որ ես ամեն ինչի պատրաստ եմ հանուն քո երջանկության, մենակ թե ես քեզ խնդրում եմ, մի հեռացի ինձանից ու քեզ մի պահի սենց օտարի պես քեզ մի պահի, խնդրում եմ։ Դու հասկանում ես, որ ես ամաչում եմ դասակիրներիս աչքերին, ուղղակի ամաչում եմ։ Ես ուղղակի սարսափում եմ այն մտքից, որ այդ օրը դաչայում ներկա գտնվողները ամեն ինչ իմացան, որ կարան գնան ինչ-որ մեկին պատմեն, մամա։ Ես սարսափում եմ այն մտքից, որ մարդիկ գիտեն ամեն ինչ, սարսափում եմ։ Չես հասկանում, մամ, չես հասկանում։ Ես հիմա ի՞նչ անեմ, գնամ այդտեղ ներկա գտնվողներին բոլորին ասեմ, գիտեք ժողովուրդ, իրանք վաղուց բաժանվել են, էլ իրար հետ չեն։ Ես կարեմ բոլորի բերանը փակեմ։ Չէ, մամ, չէ։ Այս խայտառակությունը միշտ մեզ միավորելու է, ինքը միշտ մեր հետ է լինելու, ու էլ մենք ոչ մի բան չենք կարող փոխել, հասկանում ես։ Ու կապ չունի, եթե ես հիմա նույնիսկ ուզենամ քեզ այնց հեռանամ, չեմ կարողանա։
Որովհետև մեզ միշտ մի բան իրար հետ միավորելու է։ Էդ էդ խայտառակությունն է։ Երևի գնացել է։ Զորի, ես էլ գիտեմ գնացել ես դասի։ Չէ, չեմ գալու այսօր։ Երեք շատ ուշ է կարդում, պապան շատ էր ջղայնացել։ Ոչինչ, պատահում է։ Ինչ ես հետ ստենց խոսում։ Ես ինչով եմ մեղավոր, չեմ հասկանում։ Իրոք չես հասկանում, Իսա։ Զորի, ինձ խաբել են։ Քո մեղքը քո միամտությունը չի։ Քո մեղքը այդ ամեն ինչ ինձանից թաքցնելն էր։ Ես վախենում էի քո համար։ Դու հասկանում ես, ես ամբողջ գիշեր չեմ քնել։ Ուղղակի դու ուշ եկար, պապան էլ արթուն էր ու չկարացա դրա մասին խոսամ քո հետ։ Բայց ես սարսափում եմ մենակ այն մտքից, որ դու կարող ես գնացել ու կռվել ես Մաքսի հետ։ Մաքսի հետ էլ չէ։ Մաքսին էսօր տենալու։ Այսինքն, երեք Ռոբին ես տեսել։ Զորի, ինչ է եղել։ Զորի, խնդրում եմ, ինձ ճիշտ ասա, ինչ ես արել երեք գիշերը։ Այդ որքը ռոբոտի հետև մարմնական վնասվածքներ ստացել։ Բայց քո սրտի վնասվածքների դեմ դրանք ուղղակի խաղու բան։ Միլիացի։ Դրանց հետ ոչ մեկ քո արդյունքին արժանի չի լսում ես։ Զորի, խնդրում եմ, կլինի էլ կռիվ չանես։ Իմ վերքերը լավացել են, երթվում եմ։ Իզա, եթե քո վերքերը լավացած լինի, դու քեզ դպրոցում տենց չէիր պահի ուղղակի։ Լսի, այդ բնական է, ես չեմ կարա իրանց հետ լավ լինեմ, ես չեմ կարա իրանց հետ ընկերական լինեմ։ Հա, ես առիթը բաց չեմ թողնում իրանց վատ բաներ ասելու։ Բայց ես մոռացել եմ մի տարի առաջվա կատարվածը։ Խնդրում եմ, ես չեմ ուզում ինձ եւս մեկ անգամ մեղավոր զգամ, որ դու իմ պատճառով կռիվների մեջ ես ընկնում։ Ինձ մենակ մի բան ասա, Իզա։ Ինչ։ Դու Մաքսին դեռ սիրում ես։ Ճիշտ ասա։ Չէ։ Ճիշտ ասա, Իզա։ Զորի, հասկանում ես, ես չեմ ուզում քեզ խաբեմ։ Այդ նույնը ոնց որ ես ինքս ինձ խաբեմ։ Ես քո հետ հիմա լրիվ անկեղծ եմ։ Հա, ես չգիտեմ, ես իր հանդեպ ինչ եմ զգում, ես չգիտեմ։ Բայց ես չեմ ուզում, որ ինքը ինչ որ մեկի հետ երջանիկ լինի։ Խանդում ես։ Չէ, չեմ խանդում։ Ուղղակի չարացած։ Դու պետք է ապես, Իզա, պետք է ապես։ Զորի, լսի, մենք երկու ամսից ավարտում ենք դպրոցը։ Շատ քիչ ժամանակ է մնացել, մենք տարիներով իրանց դեմքը չենք տենալու։ Կլինի հիմա ուղղակի մոռանանք ու թողնենք այդ ամեն ինչը։ Չէ, ես չեմ կարող մոռանալ։ Ես միշտ պատասխան չտամ, չեմ կարող մոռանալ։ Վայ, Զորի, ինչի՞ ես ուզում հասկանաս, որ այդ քո կռիվները ոչ մի բան չես փոխելու։
Վարչական հները Մաքսը նման բան չէր կարող աներ։ Արտո, ես աշխատող եմ այսօր ազատել դրա պատճառով։ Լավ, ինչ արել Մաքսը։ Եկել եմ ընկերների հետ, ներկայացել եմ որպես պրակտիկանտներ։ Իմ աշխատողն էլ օգնել է, քողարկել է, հասկանում ես։ Չհասկացա։ Ուզում ես ասես Մաքսը Լիլիին տեսել է։ Մաքսը Լիլիին փորձել է հիվանդանոցից փախցնել Արտո։ Սանիտարներն են հետ պահել։ Ոնց չհասկացա։ Ոնց փորձել է տանել։ Արշակ, ես քեզ վստահել եմ, ես քո կլինիկային եմ վստահել։ Ուրեմն իզուր եմ վստահել տղա։ Լսի Արտո, ես անում եմ ինչ հնարավոր է, բայց դու տղուտ հեռու պահ հիվանդանոցից։ Ես աշխատողին հեռացրեցի, նա Լիլին էլ չի մոտենա, բայց ով գիտի, թե ինչ կմտածի Մաքսը մորը տեսնելու համար։ Արշակ ջան, բա հիմա Լիլիի վիճակը ո՞նց է։ Ոչինչ, նորմալ է։ Այնպես չի, որ անհանգիստ տա, բայց կարող էր վատ հետևանքներ ունենալ։ Արշակ ջան, խնդրում եմ ամեն ինչ արեք, որ իր վիճակը ստաբիլանա ու ինքը ուշքի գա։ Չէ, ասում եմ լավ է Լիլին։ Դե լավ, ես նորից կզանգեմ ու կիմանամ Լիլիի վիճակը ո՞նց է։ Լավ։ Լավ։ Ստորեն սենց, հա, տղաջան։ Չէ, դու խիղճդների մեզ կործրե, հա, բա։ Ո՞նց ես մամային դե պահում։ Ես եմ խիղճը կործրել, տղաջան։ Էրեկվանից հետո մորդ վիճակը ինչ ա գիտես։ Հազին են հետ բերել։ Մաքսն ես, ի՞նչ տղա ես դու, հա։ Ես ի՞նչ ես անում դու։ Դու հասկանում ես, թե ի՞նչ ես անում, հա։ Ես ուզում եմ մամայի տենայի։ Ուզում եմ դնել մաման ի՞նչ պայմաններում ապրում։ Ու ասել, պապ, շատ անմարդ կա ինը։ Ես արդեն խոսել եմ արշակի հետ, ինքը կտեղափոխի Լիլին լավ պալատ։ Պապ, մամային պետքա տուն բերես։ Մի ամսից։ Չէ, պապ, այսօր։ Ասեցի մի ամսից։ Ու եթե ես մյուս անգամ քեզ այդ հիվանդանոցի տարածքում տեսնեմ, տղաջան, մորդ էլ տեղը կուղարկեմ, որ դու անգամ իրան չես գտնի, ուրիշ կլինիկա։ Պապ, դու ես ինչ մարդ ես։ Ինչի համար, մի հատ կբացատրես ինչի համար։ Հանուն մորդ բուժմա։ Պապի, թե դու իրոք մի քիչ մամայի մասին մտածում ես, մամային տուն բեր։ Ես քեզ զգուշացրեցի, Մաքս։ Ես քեզ զգուշացրեցի, եթե դու մյուս անգամ մտնես այդ հիվանդանոց։ Հա, մի բան է։ Այն աշխատողը, որ քեզ օգնել է, իրան հեռացրել են աշխատանքից, եղա՞վ։ Լսի, դու ինձ ինչ մարդ ես։ Ու չես կարա պատասխանատու լինես քո արածների համար, չես կարա, տղաջան։ Ինձ մենակ մաման է հետաքրքրում, լսում ես, պապ։ Ինձ մենակ մամաս է հետաքրքրում։ Ես քեզ կարամ մի բան խոստանամ։ Մամատ ներկա կլինի։ Ինչի ներկա կլինի։ Քո սարայի հարսանիքին։ Էնպես արա, որ այդ հարսանիքը շուտ տեղի ունենա, տղաջան։ Աշխատի։
Վիկա, ի՞նչ կա, ո՞նց ես։ Լավ, արդեն նորմալ եմ։ Այսօր փորձ ես գնալու, չէ՞։ Չէ, այսօր էլ չեմ գնա։ Հա, Վիկա, ճիշտ ես անում, այս երկու օրը տունը մնա հանգստացի, ես Մկոյի հետ արդեն խոսացել եմ, ինքը փռում անունալու։ Լավ, լսի, բա Արտոյի հետ խոսեցիր։ Ինչի վերաբերյալ։ Դե, Սարայի ասացից հետո ինձ թվաց մի քիչ կասկածներ են մեջ հետ։ Դե հա, Վիկա, կասկածներ կային, բայց Արտոյի հետ խոսացի ու հիմա ամաչում եմ ու կասկածների համար։ Ինչի՞, ինչ ասաց որ։ Դե գումարի հետ կապված էլի, որ Սարան ասում էր, Վիկա։ Արտոն այդ գումարի մեծ մասը վերադարձրել է, հիմա մեր ընդհանուր գործի մեջ են դրել։ Դե, տեսնում ես, Սարան է էլի, ամեն ինչ կհորինի, մենակ թե իրա ու այդ լակոտի կապն արդարացնի։ Ոչինչ, այս երկու օրը տանը կմնա ու խելքը գլուխը կհավաքի։ Ոնց է իր ազգում, հուշակ չի բողոքում։ Բողոքելն էն խոսքը չի, խոսել հետը չի լինում։ Սենց ճիշտ է, Վիկա, հավատա ճիշտ է։ Դե, հուսանք։ Հայ, Բաբջան, ինչ լավ ատարտանն ես։ Ես ինչ-որ տեղ ես գնում, թե ինձ աթվում։ Չէ, Բաբջան, դասի եմ գնում։ Էլի սկսվեց։ Ոչ մի դաս, Սառա, տանն ես մնալու։ Ախր, տենց ոնց կլինի, դասերս բաց եմ թողնում ու շուտով քննությունների եմ, ոնց եմ հանձնելու։ Տունը վրետ աշխատի, տունը։ Պապ, ինչքան պետք ասենց մնամ, հա։ Ասել եմ արդեն, այս շաբաթ սենց ա լինելու։ Այս ով առավոտ շուտ։ Չեմ հասկանում համբերությունս ես փորձում, Սառա։ Ես վստահ եմ, եթե տանը չլինեի, Վիկային հաստատ համոզելու էիր ու դուս գայիր, չէ՞։ Պապ, ախր էլ սենց չեմ կարողանում։ Մաքս։ Բարևս ես։ Յա, Մաքս ջան, ի՞նչ կա։ Բան չէ, երեկ Սառան չեկավ դասի, անհանգստացա։ Ասացի գամ իրար հետ գնանք հարմարացնենք։ Ինչ լավ ա, Մաքս։ Չէ, պապ։ Մաքս, Սառան իրան մի քիչ վատ ա զգում, ինքը տանն ա մնալու։ Ի՞նչ ա եղել, Սառա, բան ա եղել։ Չէ, Մաքս, արդեն ամեն ինչ նորմալ ա, պապ։ Ինքը իր կողմից կգա դասի, եթե ուզում եք շփվեք, երեկոյան արի կշփվեք։ Պապ, ես արդեն լավ եմ, Մաքսի հետ գնամ դասի, հա։ Ասեցի չէ, Սառա։ Ձեր սուրը բանն ա եղել։ Մի տեսակ եք բոլորդ։ Չէ, Մաքս ջան, ամեն ինչ նորմալ ա, ուղղակի Սառան մի երկու օր տունը կմնա, կլավանա կգա։ Երկու օրից կգա, Մաքս։ Լավ, դե կզանգեմ, Սառ։ Անպայման։ Ուղղակի գիտես ոնց, Մաքս ջան, հեռախոսս էլ ա հիվանդացել, ջերմություն ունի, էլի Վիկան միջով բուժի։ Սառա։ Ես բարձանամ իմ սենյակ պարկեմ, քան դեռ տաքությունս չի բարձացել։ Լավ, դա ես էլ գնամ, հետո կխոսանք։ Այո, Մաքս։ Հաջողություն։ Լավ էր, որ եկավ Մաքսը։ Հա, Վիկա, գնալով համոզվում եմ, որ ստեղ են շատ ու շատ իրա մեր աղջկա նկատմամբ։ Մենակ Սառան է խելքը եսի մինչերին ա տվել։ Դե լավ, Սուրեն, հիմա կլինի նորից չներվայնանաս, ամեն ինչ լավ կլինի, կհարթվի։ Հուսանք, Վիկա, հուսանք։ Լավ, ես գնացի, օրվա ընթացքում կզանգնենք։ Լավ։ Thank you.
Հե, Մեկո ջան, բանա եղել։ Չի եկել այսօր Ռոզիկ ջան։ Ով, Ռազմիկը։ Ռազմիկը իր տունն է գալու։ Չէ, ի՞նչ Ռազմիկ է։ Վիկա։ Վիկա։ Չէ, չեմ տեսել։ Էդ ինչի՞։ Ես։ Էդ որ օրն են այս ժամին եկել, որ այսօր գաս։ Չնայած այդ էլ ես ճիշտ ասում։ Լավ, Ռոզիկ ջան, դու գործը տարի, ես էլ գնամ պայս տենեմ, ինչ ա լինում։ Լավ է, կոճան։ Հայ, այստեղ չեն տասի։ Այ, վախեցա, Ռոբ։ Շատ վախեցար։ Ինչ ես անում։ Աստուր են սայլ են վաճարքի բաժնից ուղարկել, հա։ Այո, սայլ նախորդ ամսվանն է, որպիսի համեմատեք։ Դուր ես կնեմ, կուֆը բեր։ Վերաբերմունքը արդեն փոխվել է։ Ուղղակի դու այդ չես ուզում հասկանաս։ Ես խաղացել եմ։ Հա, խաղացել եմ, Ռոբ։ Ես ուզում եի իմանալ այն, ինչ ինձ պետք էր։ Լավ չի չէ։ Լսում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Լևոնը ստեղ է ապրում։ Բաց։ Սպասի խոսալու բան կա։ Ինչ կա, Արիկ ասում։